Ողջույն իմ սիրելի հետևորդներ ջան, այսօր իմ բաժանորդների համար պանիր եմ պատրաստելու։ Մի քանի օր առաջ, երբ պանիր էի պատրաստել, տեսել էին և ինչ-որ բան իրենց մոտ չէր ստացվել, հիմա հատուկ ես Սուսաննա ջան քեզ համար պատրաստում եմ այս ճիլ պանիրը, որպեսզի դու տեսնես։ Սիրելիներս, բավականին յուղոտ կաթ է, 5 լիտր է այստեղ, այս կաթի երեսը վերցնում եմ, որպեսզի կարագ պատրաստեմ։ Անցած անգամ մի 10 օր առաջ էլի կովի կաթ էի գնել կարագը պատրաստել ու տեսանյութը որ տեղադրեմ, շփոթմամբ ջնջեցի, ամբողջությամբ ջնջվեց և չունեցա տեսանյութը։ Հիմա կպատրաստեմ կարագն էլ ձեզ հետո հաջորդ տեսանյութում ցույց կտամ։ Այստեղ այս երեսը քաշած կաթով պանիր եմ պատրաստում։ Ինձ մոտ այստեղ 3 լիտր է, բայց մի լիտր էլ ավելացնելու եմ։ Ուրեմն, ինչպես տեսաք, կես թեյի գդալել կիտրոնի աղը չկար, այդքան քիչ քանակով, քանի որ կաթը լինելու է 4 լիտր, այս կաթսան 4 լիտր է տանում։ Այդ լիմոնի աղը լցնում ենք ջրի մեջ, խառնում ենք, ավելացնում կաթին։ Հիմա այստեղ պաների պեպսին է, տեսեք, նախատեսված է 100 լիտր կաթի համար, այսինքն մեջը խմորիչի նման փոքրիկ գնդիկներ են, պետք է վերցնեմ մի քանի հատիկ։ Այստեղ մի փոքր շատ է եկել, ինձ մոտ մի պտղունցի չափով, տուփը բացելուց պատռվեց, խառնում ենք վերցրած կաթից կամ ջրին, ավելացնում ենք էլի այս կաթի մեջ ու դնում ենք գազօջախին։ Հիմա այս կաթի մեջ լիմոնի աղն է և պաների պեպսին։ Գոլացնում ենք, երբ թեթև զգում եք գոլությունը, արդեն կրակից վերցնում եք, կափարիչով փակում եք, դնում եք, որ մերվի, ադյալով ծածկում եք, ինքը կպնում է, մերվում է։ Ահա սիրելիներս, քանի որ շեշտեցի, պաների պեպսին մի քիչ շատ լցվեց, անմիջապես կպել էր, երևի մի 15 րոպե չէր անցել, արդեն մերվել էր։ Այստեղ հիմա դանակով խազեր եմ անում, որպեսզի շտուկը պաներից առանձնանա, այդ պաների մեջտեղի մասից էլ առանձնանա, դուրս տա, որ պանիրը գնդենք ու հանենք։ Հիմա տեսեք, պատրաստի պանիր է։ Այս ջուրը պետք է հենց այսպեսին զուլալ լինի։ Հիմա այստեղ կամ փլավքամիջով քամում ենք, կամ դնում ենք գազին, պտտեցնում ենք ու պանիրի գունդը վերցնում ենք։ Ես ձեռքով եմ վերցնում, բայց դուք, որ գդալով լավ խառնեք, ինքը ընդհանուր կհավաքվի գդալի կողքը, կվերցնեք, նոր կսկսեք փլավքամիջի մեջը գնդելը, տրորելը։ Բավականին մեծ է երևում, բայց իրա մեջ շատ ջրատար տեղեր կա։ Պետք է այնքան տրորեք, որ այդ ծակոտիները սեղմվեն ու այս շտուկը ամբողջությամբ դուրս տա ու բնականաբար չի կարա, չէ, այստեղ 4 լիտր կաթի համար այսքան պանիրը շատ է երևում, բայց երբ տրորում ենք, գնալով փոքրանում է և դառնում է այն խիտ պանիրը, որը որ արդեն վերջնական հաշվարկով կիլոգրամով մնալու է։ Ձեռքով հանեցի արդեն մի քիչ մի 50 աստիճան տաքացած շտուկի մեջից, հիմա այստեղ ձեռով մի քիչ կհունցեմ, կկպցնեմ իրար, այնքան շատ եմ վռազում, բավականին շատ գործ ունեմ, ամբողջ խոհանոցս, էլ չասեմ, լիքը, շատ բաներ ունեմ պատրաստելու, դրա համար հիմա շտապում եմ, որպեսզի մինչև ընթրիքը հասցնեմ պատրաստեմ, ընթրիքի ժամանակ ազատ լինեմ։ Այսպես տրորելով, սիրելիներս, սեղմելով, որ իրա մեջի այդ շտուկը դուրս տա ծակոտիներից, տրորելով ստանում ենք խիտ պաների հենց զանգվածը, տեսեք ինչպիսին է։ Հիմա տեսեք, երբ բաժանորդս պատրաստել էր, ասեց պանիրը հարթ չէր ստացվել, իմ մոտ էլ հարթ չի, բայց քանի որ ես գիտեմ ինչ պետք է անեմ, դրանից ոնց որ չեմ ընկճվում, շարունակում եմ իմ գործը։ Մի քիչ այդ շտուկից վերցնում ենք, դնում ենք գազի վրա, լավ տաքացնում ենք, այնպես որ ձեռքներս մեջը չվառի ու պանիրի կտորները դնում ենք մեջը։ Հալվող պանիրը ինչպիսին է, երբ մտցնում եք ջեռոց, հալվում է, տարածվում է ու թելանման է, չէ՞ լինում, սա էլ է նույն ձև,
Այստեղ տաք ջրի մեջ պանիրը մի քիչ փափկում է, տեսեք, հիմա սեղմելով երկարացնում եմ։ Ես շատ չեմ երկարացնի, ժամանակ չունեմ, բայց ինձ թվում է, երևում է, թե ինչպիսին է ստացվում։ Տեսեք, տաքությունից արդեն երեսը հարթացել է, ձգվում է, ինչքան ուզեք, այդքան կարող եք ձգել։ Թելի նման կարող եք այսպես կծիկ անել ու ձգելով մեծացնել։ Միայն թե ինձ մոտ լավ չստացվեց այն պահով, որ մի թեթև ճռճռում է, այ իսկական պանրի մասնագետները կփաստեն, որ այո, պանրի պեպսին մի փոքր շատ լինելուց պանիրը ճռճռում է, դե ոչինչ, քիչ քանակ է, բոճկաներով չի, որ նեղվեմ։ Այսպես սիրելիներս շատ հեշտ է, այսպես ձեռքի ափով եթե տրորում եք, թելի այդ քանակը ավելի է շատանում, այսինքն պատրաստի պանիրը վերջում, եթե նման ձև տրորեք, շատ թելիկներով է լինում, ահա սիրելիներս, այսքան գործ ունեմ անելու, մի ամբողջ արկղ ծիրանը գյուղացիները վաճառելուց, երեսը սիրուն, կուկլա ծիրան էին դրել, տակի մասը լրիվ կարկուտը խփած, ամուսինս էլ դե ստաժավոր առևտրական է, բայց լինում են գյուղացիներ, ովքեր նման խարդախություն են անում և առևտրականն էլ հիմա արկղները չի դատարկում ստուգում, 90-ականներին հատ-հատ դատարկում էին, շարում էին, նոր բերում էին, հիմա այդպես բան չկա և տուժեցի ես, բավականին թանկ գնով պետք է ջեմ կամ ինչ-որ պահածո պատրաստեմ։ Ահա սիրելիներս, պանիրը կշռեց 4 լիտր կաթից, 300 գրամ թել պանիր ստացվեց։ Հիմա ոնց ենք այս պանիրը պահում, շատերն են հարցնում։ Այսպես պանիրը դնում ենք ամանի մեջ և խոշոր աղ ենք ցանում վրան ու թողնում ենք գոնե 1-ից 2 օր մնա։ Իմ դեպքում շատ քիչ է քանակը, երեխեքը մի կտոր վերցնեն, կուտեն, կվերջանա, բայց շատ քանակովի ժամանակ, շատ կիլոգրամովի ժամանակ, այսպես աղ են անում, 1-2 օր թողնում են, երրորդ օրը նոր կամ հենց իրար շտուկից են ավելացնում վրան կամ սովորական ջուր, այստեղ տեսեք քարից, աղից բավականին լավ քարացել է, այսինքն աղը առել է իր մեջ, հիմա կավելացնեմ մի քիչ խամ ջուր, կթողնեմ կմնա, որ երեսի շերտի աղիությունը դուրս տա ջրին և ուտելը համեղ լինի, հետո երեխեքը կուտեն։ Այսքանը սիրելիներս դիտեք, մանրամասն բացատրում եմ, ցույց եմ տալիս, թաքուն ոչինչ չկա, փորձեք, հաստատ կստացվի, նրբություններ կան, ես շեշտում եմ, շնորհակալ եմ, որ դիտեցիք։